Ողջույն 24 TV-ին շարունակում է աշխատանքը, տաղավարում այսօր իմ հյուրն է հասարակական քաղաքական գործիչ Կարեն Կարապետյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ ինձ ընկալվելու համար։ Ես նույնպես շնորհակալ եմ հրավերքի համար։ Լոնդոնում ընթանում է Եվրոպական քաղաքական համայնքի 4-րդ գագաթնաժողովը, որի մասնակցում է նաև Նիկոլ Փաշինյանը, Ադրբեջանի նախագահը, եւ մինչ այս հանդիպումը խոսում էր, որ հնարավոր է հանդիպում լինի նրանց միջև, բայց Ադրբեջանից հայտարել են, որ Նիկոլ Փաշինյանը չի ցանկացել հանդիպի Ալիևին, այս մասին նշել է Ալիևի օգնականը, որին պատասխանեց նաև հաջորդեց Հայաստանի արկոս նախարարության հայտարարությունը, որտեղ նշված է, որ հայկական կողմն առաջարկել է Հայաստանի վարչապետի եւ Ադրբեջանի նախագահի երկկողմ հանդիպում ունենալ ընթացող Եվրոպական քաղաքական համայնքի գագաթնաժողովի շրջանակներում, սակայն ադրբեջանական կողմը մերժել է առաջարկը։ Հայկական կողմի առաջարկն ուժի մեջ է։ Ինչու է Ալիևը հրաժարվել, կարծում եք։ Նախ գտնում եմ, որ առաջին հերթին հնարավոր է հանդիպման չեղարկման պատճառը լինել օրակարգի բացակայությունը, քանի որ կողմերը գուցե գտնում են, ես գիտեմ ինչ եմ շեշտում կողմերը, որովհետև այս պարագայում չես կարող 100% համոզված լինել, թե որ կողմն է առաջինը մերժել հանդիպման հրավերքը, որովհետև երկու կողմից էլ հնչում են իրարամերժ հայտարարություններ։ Պատճառը կարող է առաջինը լինել նախ օրակարգի բացակայությունը, կողմերը գտնում են, որ այս պահին հրատապ օրակարգ չկա քննարկելու, որովհետև այնինչ քննարկման փուլում է, արդեն այդ քննարկման փուլում է, եւ հավելյալ հանդիպման անհրաժեշտություն գուցե եւ չկա։ Երկրորդ պատճառը կարող է լինել նա, որ պարզապես կողմերից մեկն ու մեկը խուսափում է հանդիպումի ժամանակ ձգելու առումով, թե ում է ձեռնտու այս պահին ժամանակ ձգելը, կարծում եմ ակնհայտ է, որովհետև հայկական կողմը արդեն տևական ժամանակ է, որ այդ տարբեր ֆորմատի հայտարարություններով պարզապես ձգտում է օր առաջ ավարտել բոլոր կնճռոտ հարցերը, օր առաջ գալ խաղաղության պայմանագրի վերջնական կնքմանը, եւ այս իրավիճակում կարծում եմ ձգձգման շահառուն կարող է լինել Ալիևը, որովհետև Ալիևին է ձեռնտու ձգել այդ խաղաղության պայմանագիր կոչեցյալը համենայն դեպս մինչև նոյեմբեր ամիս, որովհետև նոյեմբեր ամսվին սպասվում է ԱՄՆ-ում նախագահի ընտրությունները, եւ նախագահի ընտրությունների արդյունքները կարող են բավականին փոփոխություններ մտցնել նաեւ հայ-ադրբեջանական հարաբերություններում։ Հիշում եք, վերջերս ԱԳՆ-ն հայտարարեց, որ հնարավոր է Ադրբեջանի կողմից էսկալացիա նոյեմբեր ամսին, նոյեմբեր ամսի ամիսը պատահական չէր շեշտվել նաեւ ԱԳՆ-ի կողմից, դա նույնպես պայմանավորված է ամերիկյան ընտրություններով։ Եթե ԱՄՆ-ում հաղթի Թրամփը, որի հավանականությունը այս պահի դրությամբ շատ բարձր է, ապա կարծում եմ Նիկոլ Փաշինյանը քաղաքականապես կմնա անտեր։ Եվ Ալիևը բնականաբար այդ ամենը նույնպես հաշվարկում է, այդ ամենը նույնպես պատկերացնում է, եւ իր քաղաքական քայլերը կառուցում է ելնելով ելակետում ունենալով նաև ԱՄՆ ընտրությունները։ Հետևաբար հանդիպման անհրաժեշտություն, կարծում եմ, Ալիևի համար այս պահին խնդիր նման անհրաժեշտություն չկար, եւ չկա հանդիպում, բնականաբար չկա նաեւ գոնե բանավոր մակարդակի նոր պայմանավորվածություններ, եւ այս իրավիճակը Ալիևը կարող է հանգիստ ձգել մինչեւ նոյեմբեր ամիս, հատկապես երբ որ հայկական կողմից չկա որևէ դիմադրություն Ալիևի ցանկացած պահանջին։ Ասում եք Փաշինյանը անտեր կմնա, եթե Բայդենը չվերընտրվի, ինչու՞։ Որովհետև նախ այսօրվա քաղաքական հովանավորը Փաշինյանի արևմտյան կողմում կարծես թե Բայդենն է, որովհետև Բայդենի վարչակազմն է այս պահին խիստ շահագրգռված, որպեսզի խաղաղության պայմանագիրը օր առաջ կնքվի, Բայդենի վարչակարգն է խիստ շահագրգռված, որպեսզի հայ-ադրբեջանական հարաբերությունները դրականորեն իրենց համար դրականորեն փակվեն, երկու պատճառով։ Առաջինը դա համապատասխանում է այս պահի դրությամբ ամերիկյան արտաքին քաղաքական կուրսին, արտաքին քաղաքական շահին, երկրորդն էլ դա կարող է PR էլեմենտի վերածվել նույն Բայդենի համար, որ ի վերջո Բայդենին հաջողվեց հանգուցալուծել այն կոնֆլիկտը, որը աշխարհը չէր կարողանում հանգուցալուծել արդեն 30 տարի։ Այսինքն մեր հաշվին կարող է Բայդենը քաղաքական դիվիդենդներ շահել Միացյալ Նահանգների ներսում այս անգամ։ Եվ բնականաբար, բայց այս քաղաքացիներին հետաքրքրում է այստեղ խաղաղության պայմանագիրը կնքվի թե ոչ։ Գիտեք ինչ, շատ ուղղակի առումով գուցե քաղաքացիները
քաղաքացիներին այդպես չհետաքրքրի հայ-ամերիկյան ներողություն, հայ-ադրբեջանական հակամարտությունը, սակայն աշխարհաքաղաքական տեսանկյունից եւ Միացյալ Նահանգների շահերի դոմինանտության եւ ժանդարմի հայտ ներկայացնելու տեսանկյունից գուցե եւ Շոյվի ամերիկացի սովորական քաղաքացու ինքնասիրությունը, այնուամենայնիվ մի բանի վրա էլ եկեք ուշադրություն դարձնենք, որ ցանկացած կոնֆլիկտ ուղղակիորեն կարող է սպառնալ ամերիկացի քաղաքացուն ներգրավմամբ, որովհետեւ թեկուս նույն ուկրաինական կոնֆլիկտը թեպետ ամերիկացի զինվորը չի կռվում անմիջապես Ուկրաինայում, սակայն այդ ֆինանսական բեռը նա իր վրա զգում է։ Այդպիսով յուրաքանչյուր կոնֆլիկտ կարող է ամերիկյան քաղաքացին ֆինանսական առումով իր վրա իր ուսերին զգա։ Հետևաբար, ինչքան քիչ կոնֆլիկտներ, այդքան ամերիկյան քաղաքացին կարող է համարել, որ ինքը հոգսերից ազատված է։ Բացի դրանից, ելի եմ ուզում շեշտել, որ Բայդենի համար դա հիանալի PR կամպանիա կարող է հանդիսանալ, սակայն նոյեմբերին իրավիճակի փոփոխության արդյունքում, եթե Բայդենը չվերընտրվեց, միանգամայն հակառակ պատկերը կարող է մեր առաջ ծառանալ, եւ ես ելի եմ ուզում շեշտել, հավանականությունը շատ մեծ է, որ Նիկոլ Փաշինյանը քաղաքականապես կմնա անտեր, որովհետեւ Բայդենի դեպքում Ուկրաինան կապված ինչ կլինի, եթե Թրամփը գա իշխանության։ Եթե Թրամփը գա իշխանության, ապա համենայն դեպս այն, ինչ որ նա ասում է, ելակետը եկեք վերցնենք Թրամփի նախընտրական կամպանիան, այն խոստումները, որ նա տալիս է, եւ իր խոստումների համաձայն իր նախագահ ընտրվելու դեպքում նա հնարավորինս արագ պետք է հանգուցալուծի ռուս-ուկրաինական կոնֆլիկտը, ռուս-ուկրաինական պատերազմը։ Թրամփի կողմից ռուս-ուկրաինական պատերազմը հանգուցալուծելու մեկ եղանակ կա՝ դադարեցնում է Ուկրաինային տրվելիք օգնությունը, թե ֆինանսական, թե ռազմական տեսանկյունից, եւ Ուկրաինան ստիպված պետք է նստի Ռուսաստանի հետ բանակցությունները, եւ երբ որ ավարտվի այս կամ այն ձևով ռուս-ուկրաինական այդ հակամարտությունը, արդեն Ռուսաստանի թևերը ամբողջովին ազատվում են, եւ Ռուսաստանը կկարողանա ամբողջովին կենտրոնանալ այս տարածաշրջանի վրա իր բոլոր հնարավոր հետևանքներով։ Իսկ դա արդյոք ձեռնտու է Ամերիկայի Միացյալ Նահանգներին, որ Ռուսաստանը կենտրոնանա այստեղ։ Խնդիրը միայն այն չէ, ինչն է ձեռնտու, խնդիրը նաև այն է, թե ինչ կա այդ իրավիճակում։ Մի բան պարզ է, որ ռուս-ուկրաինական հակամարտությունից աշխարհը հոգնել է, որովհետև չեն կարողանում գալ հանգուցալուծման, երկու կողմն էլ, թե Ռուսաստանը, թե Արևմուտքը իրենց հաշվարկներում սխալվեցին։ Ռուսաստանը պատկերացնում էր, որ Ուկրաինայի հարցը կլուծի բլիցկրիգի տարբերակով, այսինքն մի 3-4 օրվա ընթացքում ամբողջ այդ իր ցանկալի համենայն դեպս պատկերացրած հատվածները կվերցնի եւ այդպիսով հակամարտությունը կավարտվի։ Արևմուտքն էլ պատկերացնում էր, որ իր ամբողջ օժանդակությամբ, թե ֆինանսական, թե ռազմական, կարողանա կոտրել Ռուսաստանի մեջքը եւ Ռուսաստանը կկանգնի փաստի առաջ։ Կյանքը ցույց տվեց, որ երկու կողմերն էլ սխալվել են իրենց հաշվարկներում եւ այս պատերազմից հոգնել է ամբողջ աշխարհը, որտեղ նախ սա խոշոր տնտեսական բեռ է բոլորի համար, հարուցում է յուրաքանչյուր հասարակության դժգոհությունը, թե Եվրոպայում, թե Միացյալ Նահանգներում, բացի դրանից սպառնում է վերածվել ավելի մասշտաբային պատերազմի, այդ թվում նաև միջուկային, եւ աշխարհը բնականաբար դեմ չեր լինի, որպեսի այս հակամարտությունը ավարտվեր, սակայն ավարտվեր այնպես, որպեսի երկու կողմերն էլ կարողանային պահպանել, փրկել իրենց դեմքը։ Թրամփը ամենայն դեպս իր նախընտրական կամպանիայի ձեռնելով այդ խոստումները տալիս է, եւ եթե նա ընտրվելով նախագահ կյանքի կոչի իր նախընտրական խոստումները, Ռուսաստանը արդեն կարողանա ամբողջովին կենտրոնանալ այս տարածաշրջանի վրա։ Իսկ տարածաշրջանում շատ հետաքրքիր զարգացումներ են տեղի ունենում։ Այս պահին մեր հարևան Վրաստանը կրկին որթեգրել է ռուսական քաղաքական ազդեցության գոտի վերադառնալու քաղաքականությունը, ինչի արդյունքում արդեն իսկ որոշակի պատժամիջոցների է ենթարկվում Արևմուտքի կողմից, եւ Ռուսաստանը դեմ չի լինի, որպեսի վերականգնի իր ամբողջ ազդեցությունը նախկին այն, ինչ որ ուներ մի քանի տարի առաջ։ Բայց ամեն դեպքում մենք տեսնում ենք, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները բավականին հետաքրքրված են նաև Հայաստանով, եւ այսպես ոգևորող նաև հայտարություններ են անում, ասում են, դուք պետք է վերջապես անկախ լինեք, ազատ լինեք, պետք է ձեր դիմակայունությունը բարձրացնենք, եւ նաև կոնգրեսականները, երբ ազգային ժողովում էին օրերս, նրանք նաև ասում էին, որ պետք է Ռուսաստանի հետ վերջնական այսպես հարաբերությունները խզվեն, իհարկե ուղիղ այսպես չասացին, բայց ասացին, որ պետք է հեռանա Հայաստանը Ռուսաստանից։ Հիմա այս ծրագրերը արդյոք ընթացք չեն ստանալու, եթե
իշխանապողություն լինի ԱՄՆ-ում։ Չեմ կարծում, որ այդ, որովհետև նայեք, եթե Միացյալ Նահանգները փորձի ամեն գնով Ռուսաստանին օտարի տարածաշրջանից, դա կարող է հանգեցնել բախման, որին չեմ կարծում, որ Միացյալ Նահանգները պատրաստ են հրասարակ այդ բախմանը Ռուսաստանի հետ, արդեն մի նոր ճակատում, որովհետև ուկրաինական ճակատը արդեն որոշակի դաս եղավ արևմուտքի համար։ Հիմա երկրորդ ճակատը նրանք չեն կարանա բացեն, և աստված մի արասել, եթե այդպես ստացվի, մենք կանգնենք պարզապես աղետի առաջ, որովհետև Հայաստանը այնուամենայնիվ ոչ տարածքային առումով, ոչ ռեսուրսների առումով և ոչ աշխարհակահաղաղական հետաքրքրությունների առումով Ուկրաինա չէ, և Հայաստանը պարզապես կարող է քարտեզի երեսից վերանա, եթե Հայաստանը վերածվի արևմուտք Ռուսաստան հերթական արճակատման վայրի։ Բացի դրանից, այդ ամերիկյան ոգևորող խոսքերի տակ, որ մենք պետք է լինենք ինքնիշխան, պետք է լինենք այս, թաքնված է շատ ավելի իրական մեծ վտանգ։ Օրինակ, վերջերս Միլլերը հայտարարեց, որ կողմերը պետք է գնան խաղաղության համար, այո, պետք է գնան ծանր զիջումների։ Ես չեմ պատկերացնում, այլ ինչ ծանր զիջումների մասին է խոսքը։ Թվում է, թե մենք արդեն զիջել ենք այն, ինչ կարող էինք։ Մենք հանձնեցինք, մենք ասելով նկատի ունեմ Փաշինյանը, հանձնեց Արցախը, հանձնում է Տավուշի, փլուզեց ամբողջ Տավուշի պաշտպանական գիծը, հանձնեց Տավուշի գյուղերը, պատրաստվում է հանձնել նաև իր իսկ հռչակած սահմանազատման այդ շրջանակներում, հանձնել Հայաստանի մնացած մարզերի բոլոր այն տարածքները, որը ըստ Ալիևի պատկանում է Ադրբեջանին։ Հետո գալիս է Սյունիքի Զանգեզուրի հարցը, արդեն ոչ միայն Ալիևն է այդ մասին հայտարարում, այլ նաև Էրդողանը, որ Զանգեզուրի միջանցքը, ի դեպ, շատ կարևոր հանգամանք, Էրդողանը շեշտում է, որ Զանգեզուրի միջանցքի բացումը լինելու է խաղաղության վերջնական այդ կետը, և այդ հայտարարությունից հետո տարածաշրջանից ազդակներ է դրական ստանում այդ առումով։ Նա մի քիչ այլ ձև ասեց, որ Փաշինյանի կողմից խաղաղության գործընթացի հետ կապված ստանում է դրական ազդակներ։ Հիմա չի նշել տարածաշրջանում։ Չէ, Փաշինյանը իր մի հայտարարությունում, իր մի հարցազրույցում նա նաև տվել է Փաշինյանի անունը, որ Փաշինյանի կողմից նույնպես կան դրական ազդակներ դեպի խաղաղության այդ քայլը։ Հիմա ենթադրվում է, որ դրա մեջ ներառվում է նաև Զանգեզուրի միջանցքը, որովհետև Էրդողանի պայմանը փաստորեն վերջերս նաև հերթական անգամ ականատես է եղանք, որ Էրդողանի պայմանը խաղաղության վերջնական Զանգեզուրի միջանցքն է։ Եվ նայեք, Էրդողանի հայտարարությունից հետո հայտարարությամբ է հանդես գալիս Միլլերը, որ պետք է կողմերը պատրաստ լինեն, այո, դա Սյունիքին է վերաբերում, որ կողմերը պետք է պատրաստ լինեն ծանր զիջումների։ Փող զիջումների, այսինքն նաև նկատի ունեն Ադրբեջանը, որքի զիջումների գնա, բայց ինչ զիջումներ պետք է գնա Ադրբեջանը, մենք առ այս պահ չենք տեսել։ Այո, ճիշտ եք, մենք առ այս պահ չենք տեսել, որ Ադրբեջանը որևէ բան զիջի, ոչ մի բան։ Մենք զիջեցինք Տավուշի մարզում մեր տարածքները, դրա դիմաց միայն ստացանք, այսպես ասած, օդում ինչ-որ անվտանգության ռիսկերի նվազում, և այդ շղթան գալու է հաստի մինչև Զանգեզուրի միջանցքը, որովհետև Ադրբեջանի և Թուրքիայի վերջնական նպատակը Զանգեզուրի միջանցքն է, հավատացեք, ոչ այնքան Տավուշի գյուղերը, ոչ այնքան Կիրանցը, ինչքան Զանգեզուրի միջանցքը։ Այսինքն դու կարծում ես, որ ԱՄՆ-ը պետք է արտուղարի խոսնակի հայտարարությունը, այդպես արձագանք էր Էրդողանի հայտարարությանը։ Համենայն դեպս հաջորդեց Էրդողանի հայտարարությանը, երբ որ Էրդողանը որպես վերջնագիր հայտարարեց, որ Զանգեզուրի միջանցքի բացումն է լինելու խաղաղության վերջնական հանգրվանը, վերջին կետը, դրան հաջորդեց Միլլերի հայտարարությունը, որ կողմերը պետք է լինեն, պատրաստ լինեն, պետք է գնան ծանր փողզիջումների։ Ծանր փողզիջումները ենթադրվում է հենց Զանգեզուրի միջանցքը, որովհետև այս ամբողջ գործընթացի մեջ Զանգեզուրի միջանցքը մնում է վերջին կետը, և երբ որ մենք հանձնենք Զանգեզուրի միջանցքը, մենք կկանգնենք Սյունիքը կորցնելու վտանգի առաջ։ Գիտեք, շատերը, երբ որ ասում են Սյունիքը կկորցնենք, շատերը պատկերացնում են, որ Սյունիքը հենց այսպես Վայոց ձորի սահմանից կտրվելու է և տեղափոխվի Ադրբեջանի տարածքային ամբողջականության մեջ։ Ոչ, ֆորմալ առումով գուցե Սյունիքը մնա Հայաստանի տարածքային ամբողջականության կազմում, սակայն քաղաքական առումով մենք արդեն իսկ կորցրել ենք ամբողջական վերահսկողությունը Սյունիքի հանդեպ։ Նայեք, Սյունիքի մարզում հերթականությամբ փորձում են հյուպատոսություններ բացել տարբեր երկրներ, դրանք իրականում չեն բացվում, որպեսզի հյուպատոսական ծառայություններ մատուցեն քաղաքացիներին, դրանք
այդ պետությունների քաղաքական ներկայությունն են Սյունիքի մարզում։ Իսկ Զանգեզուրի Միջանցքի բացումն էլ նպաստելու է, որպեսզի նախ այդ Միջանցքի հատվածում գտնվող բնակավայրերը դատարկվեն, որովհետև ոչ մեկ չի ցանկանա ապրել այնպիսի մի հատվածում, որտեղով որ երթևեկում են ադրբեջանական տրանսպորտային միջոցները, ընդ որում Ալիևի հայտարարությամբ Հայաստանը իրավունք չի ունենալու վերահսկել այդ տրանսպորտային փոխադրումները, որովհետև նա ասում է, որ Ադրբեջանից Ադրբեջան նկատի ունի Նախիջևանը, Ադրբեջանից Ադրբեջան որևէ բեռնափոխադրում չպետք է վերահսկվի որևէ պետության կողմից, որովհետև դա իրենց ներքին բեռնափոխադրումներն են։ Եվ այս իրավիճակում մենք կորցնում ենք Սյունիքը, կորցնում ենք քաղաքական առումով, կորցնում ենք ազդեցությունը, ինչը հետագայում բերելու է եւ ամբողջ մարզի կորստին։ Հիմա Հայաստանի իշխանությունը վստահեցնում է, որ որևէ միջանցք չի տալու, չի կարող լինել մի ճանապարհ, որը Հայաստանը չվերահսկի։ Կարծես թե ԱՄՆ-ից եւ ընդհանուր առմամբ Եվրամիությունից հնչել են նման հայտարարություններ, որ Հայաստանի ինքնիշխանությունը պետք է պահպանվի սուվերենության ներքո, պետք է լինեն բոլոր ճանապարհները։ Հիմա ինչ եք կարծում, հայտարարությունները այլ են, գործողությունները այլ են լինելու, եւ Ամերիկան ինչպես է պատկերացնում այդ ճանապարհով վերահսկելու։ Նախ սկսենք իշխանությունների մեր հայտարարություններից, կյանքը ցույց է տվել, որ մեր իշխանությունների որևէ հայտարարություն մինչև վերջ չի պահպանում իր ուժը, համենայն դեպս իշխանությունները դիմում են մանիպուլյատիվ մեթոդների, որպեսի բավարարեն եւ ադրբեջանցիների ու թուրքերի ախորժակը եւ իրենց երեսը փորձեն փրկել Հայաստանում։ Նայեք, Տավուշում ինչ տեղի ունեցավ, առ այսօրի դեպ հայտարարում էին, որ Հայաստանից ոչ մի միլիմետր հող չի հանձնվելու Ադրբեջանին, ճիշտ է։ Բանը հետո նրանք մանիպուլացրեցին այդ ամենը, նախ հրճակեցին այդ մեր տարածքները ադրբեջանական, հետո նոր հանձնեցին Ադրբեջանին։ Ստացվեց, որ Հայաստանը իրենց խոսքերով որևէ հող չի հանձնել Ադրբեջանին Հայաստանից, այլ պարզապես Ադրբեջանին է վերադարձրել այն, ինչը պատկանում էր նրանց։ Նույնը տեղի կարող է ունենալ Զանգեզուրի Միջանցքի պահով։ Նիկոլ Փաշինյանը որպես մանիպուլյացիայի արքա կարող է հայտարարել, որ ոչ մի միջանցք չի լինելու, ասես դեմքի խեղճ արտահայտությամբ ունի, չէ՞, այսինքն արտահայտություն է ընդունում, բան, ասես գյուղացին համբոյի տեսքով կարող է հայտարարել, որ բան ընդամենը մի հատ ճանապարհ է լինելու, որտեղով մարդիկ պետքա գնան, գան, մեքենաներ են, թե թող գնան, էլի հիմա խաղաղությունն է լինելու, թող գնան այդ ճանապարհով, գան, մենք էլ կօգտվենք այդ ճանապարից, ինչ վատա կարող եք ձեր զամբյուղները խնձորներով բանով դնել ճանապարհին առևտուրանել։ Այ նմանատիպ մանիպուլյատիվ մեթոդներով կարող է Զանգեզուրի այդ իրանց պահանջած միջանցքը ներկայացնել որպես փոքրիկ մի հատ ճանապարհ, եւ այդ այդ հարցին լուծում տա, հետո հայտարարի, որ մենք Զանգեզուրի միջանցք չենք հանձնել, այլ մենք տվել ենք ընդհանրապես մի ճանապարհ, իսկ վերահսկողությունը կարծում եմ, եթե արևմտյան վերահսկողություն լինի, ապա այդ արևմտյան վերահսկողությունը կլինի թուրքական մանդատով։ Ես չեմ հավատում, որ որևէ ամերիկյան զինվոր կգա եւ այդ ճանապարհի վերահսկողությունը կստանձնի, այդ ճանապարհի վերահսկողությունը մանդատը կանձնեն Թուրքիային եւ ճանապարհը կվերահսկեն Թուրքերը։ Այսինքն կարծում եք, որ Ամերիկան հաշտ է այդ մտքի հետ, որ Թուրքիան պետք է վերահսկի ճանապարհը։ Ինչ պետք է հաշտ չլինի։ Միացյալ Նահանգներին բացարձակ չի հետաքրքրում քո պատմական խնդիրները Թուրքիայի հետ։ Միացյալ Նահանգներին հետաքրքրում է մի փաստ, եթե դու ֆորմալ առումով կնքել ես խաղաղություն Ադրբեջանի հետ, եթե դու ֆորմալ առումով նորմալացրել ես քո հարաբերությունները Թուրքիայի հետ, եթե դու պատրաստ ես սահմաններդ բացել Թուրքիայի առաջ, ապա ինչու՞ն է խնդիրը, թող թուրքերն էլ գան վերահսկեն։ Նման խնդիր Միացյալ Նահանգները հավատացեք բացարձակ չունի։ Եթե վերջին այցերի ժամանակ, որոնք Հայաստան իրականացվում, ԱՄՆ պետք քարտուղարի տեղակալների, կոնգրեսականների մակարդակով հենց ճանապարհների ապաշրջափակման այսպես կարևորության մասին խոսվեց եւ նաեւ Թուրքիայից շարժը ապահովելու մասին խոսվեց։ Դա ամենի կոնտեքստում է այդ Զանգեզուրի միջանցքը։ Այսինքն հիմա առաջնային ծրագիրը դրված է ճանապարհների ապաշրջափակման հարցը, եթե ում նաեւ Սյունիքով ճանապարհ։ Միանշանակ, գիտեք ոնց, առհասարակ թե Ադրբեջանի թե Թուրքիայի թիվ 1 նպատակը Զանգեզուրի միջանցքն է, հավատացեք։ Նույնիսկ ոչ Տավուշի մարզից հանձնվելի գյուղերը, ոչ ենթադրենք Աստված մի արածե վաղը Գեղարքունիքի մարզից հանձնվելի տարածքները, նրանց գլխավոր նպատակը Զանգեզուրի միջանցքն է, որովհետև Զանգեզուրի միջանցքը նրանց ազգային երազանքն է։ Նույնիսկ կարելի է Զանգեզուրի միջանցքը տեղավորել պանթուրքական գաղափարախոսության մեջ, որովհետև նրանք
ուղիղ կապ են հաստատում, ուղիղ կապ է հաստատում ոչ թե Ադրբեջան Նախիջևան, ուղիղ կապ է հաստատվում Թուրքիա Ադրբեջան։ Սա է գլխավոր մեխը, որ երկուսն էլ շահագրգռված են այդ միջանցքը ստանալով։ Կապը ուղիղ, այդ մնացածը մանիպուլյատիվ են, չգիտեմ, Ադրբեջանի քաղաքացին կարանա գնա Նախիջևան, Նախիջևանցին կարանա գա Բաքու, դրանք տափակաբանություններ են։ Գլխավոր քաղաքական մեխը գտնվում է Թուրքիա Ադրբեջան ուղիղ կապի մեջ եւ Հայաստանին օղակի մեջ վերցնելու համար։ Հայաստանը, հավատացեք, Զանգեզուրի միջանցքով հայտնվում է օղակի մեջ։ Որևէ խաղաղության պայմանագիր, ոչ որևէ թուրքական դիվանագիտության հենքում գտնվող քաղցր մեղցր այդ բարախաղերը, բանը եւ այլն, դրանք որևէ երաշխիք չեն։ Հայաստանը հայտնվում է օղակի մեջ եւ իրենց պատկերացմամբ, համենայն դեպս իրենց նպատակներով, Հայաստանը այլևս երբևէ հնարավորություն չի ունենալու ոտքի կանգնելու, եթե նրանք կարողանան, շեշտում եմ, իրենց պատկերացմամբ, եթե նրանք կարողանան կյանքի կոչել իրենց ծրագիրը, իսկ ցավալիորեն Նիկոլ Փաշինյանը կողմ է, որպեսզի նրանք կյանքի կոչեն իրենց այդ նպատակները։ Ես չեմ ուզում այսպես կանխակալ մոտեցում ցույց տալ, մոտեցում ցուցաբերել, որովհետև առ այսօր չի գտնվել մի դեպք, երբ որ Ադրբեջանը որևէ պահանջ ներկայացնի, ինչը մերժվի Նիկոլ Փաշինյանի կողմից, սկսած թե տարածքների հանձնամ, թե սահմանադրության փոփոխությունից, թե մյուսից։ Ինչքան էլ նրանք հայտարարեն, որ սահմանադրության փոփոխությունը մեր ներքին օրակարգն է, այնուամենայնիվ բոլորիս է ակնհայտ, որ այդ պահանջը ներկայացնում է, ուղիղ ձևով ներկայացնում է Ադրբեջանը, նույնիսկ ոչ ակնարկների տեսքով, այլ շատ ուղիղ ձևով ակնարկում է Ադրբեջան, պահանջում է Ադրբեջանը։ Բայց ամեն դեպքում Իրանը թույլ չի, ասում է ամեն դեպքում, որ թույլ չի տա սահմանների փոփոխություն, եւ ճանապարհի հետ կապված էլ Հայաստանում Իրանի դեսպանը օրերս նշեց, եթե Ադրբեջանը ճանապարհ է ուզում, որպեսզի կապվի Նախիջևանի հետ, ապա կարող է Իրանով, Իրանի ճանապարհով կապվել, ավելի կարճ է։ Այսինքն հստակ նաեւ դիրքորոշում արտահայտեցին այս առումով։ Այո, նրանք, Իրանը նաեւ հայտարարեց, որ դա մեր կարմիր գիծն է, եւ մենք թույլ չենք տալու այդ կարմիր գծի փոփոխությունը, ճիշտ է, բայց եկեք մենք չապավինենք Իրանի կարմիր գծերին եւ Իրանի քաղաքական շահերին։ Իրանի համար այսօր է կարմիր գծ, սակայն Իրանի քաղաքական արտաքին քաղաքական շահի փոփոխման դեպքում կարող է փոփոխվել նաեւ այդ կարմիր գծերը, այսինքն մենք ինքներս պետք է լինենք մեր անվտանգության երաշխիքը, ոչ թե հույս կապել, որ Իրանին դա ձեռնտու չէ, իսկ եթե վաղը պարզվի Իրանին համար արդեն մեկ է այդ միջանցքը, կբացվի, թե կփակվի, կամ կհամապատասխանեցվի Իրանի շահին, այդ դեպքում հավատացեք, մի անգամից Իրանը ձեռները կլվա այդ միջանցքի հետ կապված, եւ մենք կմնանք փաստի հետ դեմ հանդիման։ Այսինքն մենք ինքներս պետք է մեր անվտանգության համակարգը ստեղծենք, մենք ինքներս պետք է ապավինենք մեր սեփական ուժի վրա, իսկ սեփական ուժին ապավինելու համար պետք է լավ հզոր բանակ, բացի դրանից, որ նաեւ շատ կարեւոր է հզոր դիվանագիտական կորպուս եւ ճկուն արտաքին քաղաքականություն։ Երեքն էլ Հայաստանում այսօր բացակայում են, երեքն էլ փլուզված է Նիկոլ Փաշինյանի կողմից։ Նիկոլ Փաշինյանը քանդել է պարզապես ոչ միայն բանակը, ոչ միայն անվտանգային համակարգը, այլ առհասարակ Նիկոլ Փաշինյանը Հայաստանում քաղաքականությունը հավասարեցրել է հեծանիվին։ Հիմա Ամերիկայից նշում են, որ Հայաստանը բարդ ընտրությունների, ծանր փոխզիջումների առջև է կանգնած եւ Ադրբեջանի հետ փոխզիջումներ պետք է անեն, բայց այս ֆոնին տեսնում ենք Նիկոլ Փաշինյանը ինքնավստահ հեծանիվ է քշում, տեսնում ենք Բերլինում էր հեծանիվ քշում, այսինքն այսպես ինքնավստահ կեցվածք է դրսևորում, կարծես թե ոչինչ չկա, ինչով է պայմանավորված այս ամեն ինչը։ Գիտեք ինչ, իհարկե Նիկոլ Փաշինյանը նախ Բերլինում հեծանիվ քշել է, երբ որ դու երկօրյա ընդամենը այց ես կատարում Բերլին, եւ այդ երկու օրում դու հեծանիվ ես քշում, դա արդեն խելագարության նշաններ են եւ ոչ թե PR էլեմենտներ։ Իրականում Նիկոլ Փաշինյանի հեծանիվ քշելը PR էլեմենտ է, ոչ թե ինչ որ մտահոգված է իր առողջությամբ կամ ինչ որ հասարակությանը կոչ է անում առողջ ապրելակերպ, ոչ, պրիմիտիվ PR էլեմենտ է, իսկ Բերլինում արդեն դա խելագարության նշան է։ Նիկոլ Փաշինյանի համար հավատացեք, Արարատ հեծանիվը ավելի արժեքավոր դարձավ, քան Արարատ լեռը։ Փաստորեն հրաժարվելով Արարատ լեռից, Նիկոլ Փաշինյանը փոխարեն առաջարկում է հեծանիվ, նույնիսկ ոչ արագածը, այլ հեծանիվ, եւ այդ իր բացականչությունները կեց է հեծանիվը եւ այլն, երբ որ պետությունը կարգնած է նման օրասական խնդիրների առաջ, նման մարտահրավերների առաջ, ու դու այդ հեծանիվը վերցնում ես խեղկատակի նման, ամեն առավոտ ընկնում ես փողոցները, քշում ես, դա գիտեք ինչ, մի քանի
կարող է նպատակներ իր մեջ ներառել, նախ հասարակությունը մի քիչ շատ է կենտրոնանում այդ հեծանիվի վրա, մի քիչ շատ է քննարկում այդ հեծանիվը, պետք է պարզապես Նիկոլ Փաշինյանի հեծանիվ քշելը բանի տեղ չդնել եւ խոսալ այն խնդիրներից, որի առաջ մենք կանգնած ենք, աստված տա, որպեսզի Հայաստանում խնդիրը լինի միայն Նիկոլ Փաշինյանի հեծանիվ քշելը, այդ դեպքում առհասարակ դա խնդիր չի լինի, ուզում եմ թող սքեյթ քշի, սակայն երբ որ դու կանգնած ես պետության լինել չլինելու առաջ, երբ որ կանգնած ես առհասարակ գոյաբանական խնդիրների առաջ եւ հիմարաբար հայտարարել կեցը հեծանիվը, դա արդեն դավաճանություն է, դա դավաճանության հերթական շքերթն է, որը շարունակվում է, բայց դրանից ինձ թվում է ուղղվածում համարը PR ակցիան անդիմությանն էի պատասխան, այսպես քալեր անում, այսինքն ոչ թե անդիմության, այլ անդիմադիր շարժմանը, գուցե գուցե նա Նիկոլ Փաշինյանի քայլերը շատ դժվար է մեկնաբանելը այն առումով, թե նա ինչ է ուզում անել, որովհետև նման անհավասար, մենք ունենք պետության այնպիսի անհավասարակշիռ հոգեկան, այնպիսի անհավասարակշռության մեջ գտնվող անձ, որ դու երբեք չես կարող իմանալ, թե նա իրականում ինչ է անում, միգուցե հեծանիվ է քշում միայն նրա համար, որ Էրդողանն էր դրանից առաջ հեծանիվ քշում, իշմ եք կադրերը կան, երբ որ Էրդողանը ասես հավաքվել է ժողովրդի հետ, բան մարդկանց հետ ինչ-որ հեծանիվա քշում, եւ միգուցե մեսիջա ուղարկում, որ սիրելի հորեղբայր, ես քո հետ եմ եւ ամեն ինչ պատրաստ եմ կրկնել այնպես, ինչպես դու ես անում, չգիտեմ, միգուցե ուզում է հեծանիվների է պատրաստում Փաշինյանը հեծանիվով, դե եթե գիտեք ինչ, եթե հեծանիվը կարողանա դառնալ ընտրության, եթե ոչ հաղթաթուղթը, ապա գոնե այն էլեմենտը, որը դիվիդենդներ կբերի Նիկոլ Փաշինյանին, ապա մենք պետք է փաստենք, որ գտնվում ենք խորը աղետի մեջ, խորը աղետի մեջ, հասկանում եք, հասարակության այդ երկխոսելու, հասարակությանը հավասար լինելու, նաև ցույց տալու, որ ազատ կարողանում է շրջել քաղաքում, բայց ազատ է շրջում, գիտեք ինչ, ինքը այդ հեծանիվը քշում է առավոտյան, չգիտեմ ժամը քանիսին է քշում, համենայն դեպս երբ որ ինքը քշում է այդ հեծանիվը, փողոցներում գրեթե մեքենա չի երևում, այսինքն ստացվում է նա կամ դուրս է գալիս քշելու առավոտյան 5-ին, երբ բոլորը քնած են, կամ էլ իր քշելու ընթացքում փողոցները այնպես են փակում, որը որևէ մեքենա, շատ քիչ մեքենաներ են հանդիպում, ենել չգիտես այդ մեքենայի ներսում ղեկին սովորական մարդիկ են, թե իր անվտանգության ծառայությունները, նման ձևով ժողովրդի հետ չեն շփվում, երբ որ նա 2018-ին եկավ իշխանության, դուրս էր գալի փողոցում քայլում էր, միջալեց մի անգամ էլ հանդիպեցին Աբովյանի վրա, զրուցեցին քաղաքին երկար, երբ որ ինքը իր հերթական դերասանության մեջ էր, ասես քայլելով իջնում էր, բան այնուհետև նա վեր գտավ իր իրական դեմքը, որ նա իշխանության է եկել օգտվելու բոլոր այն բարիկների փաթեթից, որը տրվում է իշխանությանը, դա ծառայողական մեխանաներն են, ինչ-ինչ արտոնություններն են եւ այլն եւ այլն, որովհետեւ հետո մենք այլևս քայլող Նիկոլ Փաշինյան փողոցում չտեսանք, տեսանք շրջապատված բազմաթիվ թիկնապահներով, բազմաթիվ ուղեկցող մեխաներով եւ այլն եւ այլն, հիմա իշխանապահություն դուք իրատեսական համարում եք, որ կարող է իրականացվի, թե պետք է սպասել հաջորդ ընտրություններին, եւ ասացիք, որ ԱՄՆ ընտրություններով է պայմանավորված նաեւ Փաշինյանի այսպես քաղաքական հետագա գործունեությունը, այսինքն իշխանապահություն կարող է լինել։ Դե Նիկոլ Փաշինյանի միջալոց վերջերս սկսել է նաեւ նոր ժեստեր անել դեպի Ռուսաստան, որովհետեւ շատ լավ է հասկանում, որ իրավիճակի փոփոխությունը կարող է պարզապես այնպես փլուզվել իր գլխին, որ ինքը մնա փլատակների տակ։ Ինչ վերաբերում է իշխանապահությանը, գիտեք, քաղաքականության մեջ երբեք ոչինչ հնարավոր չէ բացառել, եւ ես ավելի քան համոզված եմ, որ այո, Նիկոլ Փաշինյանը կհեռանա, որովհետեւ Նիկոլ Փաշինյանը չունի հանրային աջակցություն։ Ինչ վերաբերական ընտրություններ, թե մեզնից է կախված, մեզնից, հասարակությունից է կախված, եթե հասարակությունը միակամ լինի, եթե հասարակությունը միասնական լինի եւ ոտքի կանգնեն բոլոր շերտերը, հասարակության բոլոր շերտերը, ես չեմ ասում 100-ից 100-ը ոտքի կանգնեն, սակայն եթե ոտքի կանգնեն 100-ից 80-ը, դա արդեն խոսում է հասարակության միասնականության, միակամության եւ բոլոր շերտերի միավորման մասին, եթե ոտքի կանգնեն բոլոր շերտերը, գիտակցեն, որ մենք գտնվում ենք այնպիսի աղետի առաջ, որ կարող է վաղը միսօր այլևս հետ դարձի ճանապարհ չունենանք, նույնիսկ արդեն ուզում են Նիկոլը լինի կամ Նիկոլը գնացած լինի, բայց մենք այնպիսի իրավիճակում հայտնված լինենք, որ պետությունը պարզապես փլուզված լինի, երբ որ հասարակությունը այդ ամբողջը գիտակցելով, ընդունելով ոտքի կանգնի, Նիկոլ Փաշինյանին պարզապես հեռանալու մնալու շանս չլինի, որտեղ այն նույն ոստիկանը, որը այսօր պաշտպանում է
Նիկոլ Փաշինյանին, այդ նույն ոստիկանը այդ նռնակը կգցի Նիկոլ Փաշինյանի գրպանը։ Բայց արդյոք ժողովուրդը դա չէր հասկացել, երբ մայիսին դուրս էր եկել պայքարի եւ հանրապետության հրապարակը լիքներ լեփլեցուներ։ Հասկացել էր, իհարկե հասկացել էր, սակայն իշխանությունները ցույց տվեցին, որ իրենք պատրաստ են ցանկացած քայլի, ես մի քանի անգամ ասել եմ եւս շեշտում եմ, Նիկոլ Փաշինյանը ապացուցեց, որ ինքը պատրաստ է քայլել դիակների վրայով, միայն թե չհանձնի իշխանությունը, եւ նա նռնակները նետեց հենց ժողովրդի մեջ, սակայն ելի եմ ուզում շեշտեմ, այս շարժումը, ընդհանրապես ընդդիմադիր շարժումները, ձնագնդի նման երբ որ մեծանան, երբ որ մեծանան եւ հասնի այն իրավիճակին, երբ որ արդեն բոլոր շերտերը ոտքի կանգնեն, բոլոր շերտերը կապ չունի նախկինում Նիկոլ Փաշինյանին համակրել են, ընտրել են, թե չեն ընտրել, բոլորը ոտքի կանգնեն, էլի եմ շեշտում, այդ ժամանակ ոստիկանը նռնակը կգցի հենց Նիկոլ Փաշինյանի գրպանը եւ չի լինի գետ մի մարդ, ով կենթարկվի Նիկոլ Փաշինյանի հրամաններին, այդ թվում նաեւ իր այդ տխրա արճակ իշխանական ԿՊ կոչվող անգաղափար ու անկենսագիր խմբակը։ Այսինքն մեզ թվով մարդկանց ներկայությունը։ Այո, հասարակության միասնականությունը եւ ինչպես ասացիք, մեզ թվով մարդկանց առկայությունը։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես նույնպես շնորհակալ եմ։ Զրուցակիցս հասարակական քաղաքական գործիչ Կարեն Կարապետյանն էր, շնորհակեք մեզ հետևել, կհանդիպենք։